կարող ենք այսպես երկար ապրել։ Հարստության պայմանագիր չի լինի։ Լավ, կարիք չկա։ Լավ, ինչ կլինի հետո։ Հետո կտեսնենք։ Այնպես որ կարծում եմ, որ նրանք պաշտոնական Երևանը կլսեն իմ ուղարձները եւ ճիշտ եզրակացություն կանեն։ Այս մասին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ասել է տեղական հեռուստալեկներին տված հարցազրույցում։ Դարձյալ չեմ ուզում այս դեպքում թվալ ճնշում գործադրող եւ ոչ մի դեպքում որևէ անարգալից վերաբերմունք չեմ դրսեւորել արգանքի արժանի որևէ մեկի նկատմամբ, բայց ես պարզապես պետք է նորից ասեմ, որովհետեւ այս տարի կարծում եմ վերջին հնարավորությունը կլինի, որովհետեւ արդեն 2024 թվականն է, ապա Ռուսաստանի խաղապահ առաքելությունը ավարտում է 2025 թվականին։ Նրանք պետք է իրենց քթից մի փոքր հեռու մտածեն, ասել է պետության ղեկավարը, զգուշացնելով հայկական կողմին։ Նա նաև նշել է, թե հայկական կողմը ամեն կերպ փորձում է Լեռնային Ղարաբաղի թեման մղել դեպի հնարավոր խաղաղության պայմանագիր եւ ըստ էության արգելափակում էին, որ նրանք անտեսել են Ռուսաստանում կայացած նախարարների հանդիպումը, ընդհանուր առմամբ անընդունելի պահվածք է, հայտարարել է Ալիևը։ Թուրքիան 2022 թվականի նոյեմբերին Ուկրաինային է փոխանցել Սառը պատերազմի ժամանակաշրջանի կասետային զենքեր։ Այս մասին հայտնի է դարձել ամերիկյան ու եվրոպական պաշտոնական աղբյուրներից։ Նշվում է, որ Կիևը երկար ժամանակ փորձում էր նման զինամթերք ձեռք բերել ԱՄՆ-ից, սակայն մերժում էր ստանում։ Ըստ աղբյուրի, Անկարան մի քանի ամիս գաղտնի է պահել այդ զինամթերքի փոխանցումը Կիևին։ Այն բանից հետո, երբ ԱՄՆ-ն Կիևին չփոխանցեց կասետային զենքեր, Թուրքիան դարձավ միակ պետությունը, որից նրանք կարող են ստանալ այդ զենքերը։ Սա ցույց է տալիս, որ թեև Թուրքիան ինչ-որ առումներով մտերմանում է Ռուսաստանի հետ, սակայն զգալի ռազմական աջակցություն է ցուցաբերում Ուկրաինային, ասել է գործակալության զրուցակիցներից մեկը։ Թուրքիան, ինչպես եւ ԱՄՆ-ն, կասետային զինամթերքի մասին կոնվենցիայի մասնակից չէ, որն արգելում է դրանց օգտագործումը, փոխանցումը եւ պահեստավորումը։ Հունաստանի նախկին պաշտպանության նախարարը կոչ է արել իր հայրենակիցներին պատրաստվեք Թուրքիայի հետ պատերազմի։ Երևան Times.com-ը գրում է. Հունաստանի պաշտպանության նախկին նախարար Եվանգելոս Ապոստոկալիսը միացել է Թուրքիային ուղված քաղաքական գործիչների լայնածավալ քննադատություններին։ Ապոստոլակիսը մի շարք նախազգուշացումներ անելով ասել է. «Մենք պետք է պատրաստ լինենք ամենավատ սցենարին»։ Ընդգծելով երկու երկրների միջև վատթարագույն սցենարին պատրաստ լինելու անհրաժեշտությունը, նախարարը հայտարարել է, որ այդ լարվածությունը կարող է պատերազմի պատճառ դառնալ։ Հույն ժողովուրդը միշտ պատվով է արձագանքել պատմության ընթացքում ծառացած մարտահրավերներին։ Բոլորը մեր ընկերները եւ ընդդիմությունը պետք է գիտակցեն մոտեցող պատերազմի վտանգը։ Մենք բոլորս պետք է պատրաստ լինենք Թուրքիայի հետ պատերազմին», ասել է Հունաստանի նախկին պաշտպանության նախարարը։ Պուտինը ցուցադրել է Ռուսաստանի եզակի սարսափելի զենքը, որն աշխարհում իհատ է։ Դիտեք եւ մտածեք մինչեւ սպառնալը Ռուսաստանին, աշխարհում նմանը չկա եւ չի լինի, Slim.am-ը գրում է։ ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինը շնորհավորել է զինվորականներին Սարմատ միջցամաքային բալիստիկ քրթերի հաջող փորձարկման կապակցությամբ, նշելով, որ այս եզակի զենքը մտածել կտա նրանց, ովքեր փորձում են սպառնալ Ռուսաստանին։ «Հարգելի ընկերներ, շնորհավորում եմ ձեզ Սարմատ միջցամաքային բալիստիկ քրթերի հաջող արձակման կապակցությամբ»։ Սա մեզ նշանակալի զիրադարձություն է ռուսական բանակի համար, խոստումնալից պարազինության համակարգերի մշակման գործում», ասել է Պուտինը։ ՌԴ նախագահի խոսքով նոր համալիրն ունի մարտավարական եւ տեխնիկական ամենաբարձր բնութագրերը եւ ունակի հաղթարելու հակահարթիռային պաշտպանության բոլոր ժամանակակից համակարգերը։ «Աշխարհում նմանը չկա եւ դեռ երկար ժամանակ չի լինի, այս իսկապես եզակի զենքը կամրապնդի մեր զինված ուժերի մարտական ներուժը, հուսալիորեն կապահովի Ռուսաստանի անվտանգությունն արտաքին սպառնալիքներից եւ կստիպի մտածել նրանց, ովքեր կատաղի ագրեսիվ ռետորաբանության թեժ պահին փորձում են սպառնալ մեր երկրին», ընդգծել է պետության ղեկավարը։ Ադրբեջանի պատգամավորն Իրանի սպառնացել է հրթիռային հարվածներով։ Aurora News.am-ը գրում է. Ադրբեջանցի պատգամավոր Ռասիմ Մուսաբեկովը Ադրբեջանի հետ սահմանին Իրանի նախաձեռնած զորավարժությունները պրովոկացիա է որակել, հաղորդում է Փաստինֆոն։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը Ադրբեջանի հետ սահմանին կազմակերպում է պրովոկացիոն զորավարժություն։ Իսկ Իրանի նախագահ Իբրահիմ Ռայսին Աստանայում Ադրբեջանի նախագահի հետ զրույցում հայտնում է ոչ տեղին զգուշացումներ տարածաշրջանում օտարերկրյա ռազմական ներկայության անթույլատրելության մասին։ Միաժամանակ Իրանական մոլակրատիան ամենայն հավանականությամբ օտարերկրյա չի համարում Հայաստանում ռուս զինվորականներին եւ ներողամտորեն է վերաբերվում հայ-ադրբեջանական սահմանին, ինչ որ եվրոպացի դիտորդներ ներգրավելու Հայաստանի մտադրությունը, Facebook-ում գրել է ադրբեջանցի պատգամավորը։ Ավելին, նա հայտարել է, թե Ադրբեջանում վաղուց են ծանոթ իրանական խղաթյուրված աշխարհընկալման եւ քաղաքականությանը, ու բավական հանդուգ ձևակերպում խորհուրդ են տալիս Իրանին ձեռնապահ մնալ Ադրբեջանի հետ հարաբերությունների ճնշումներից։
NATO-ն եւ ԱՄՆ-ն մեծ ծրագրեր են կազմել ընդդեմ Թուրքիայի։ Էրդողանը շտապում է լինելու է հետեւյալը, Թուրք քաղաքագետ Սլիմ Կետեմը գրում է։ Թուրք քաղաքագետ Ստամբուլի համալսարանի պրոֆեսոր Մեհմեդ Փերիչեկի կարծիքով Թուրքիան ճիշտ է ՆԱՏՕ-ի անդամ է, բայց իրականում այն դարձել է այս կազմակերպության թիրախը։ Ըստ վելուցաբանի ՆԱՏՕ-ի երկրները առաջին հերթին ԱՄՆ-ն աջակցում են Սիրիայում քուրդ անջատականներին, իսկ արևելյան միջերկրականում ստեղծել են հակաթուրքական բլոկ Ֆրանսիայի եւ Հունաստանի գլխավորությամբ եւ անգամ ռազմածովային զորավարժություններ անցկացնում Թուրքիայի դեմ։ Այդ երկրներն են ԱՄՆ, Ֆրանսիան, Հունաստանը, Հարավային Կիպրոսը։ ՆԱՏՕ-ն եւ ԱՄՆ-ն փաստորեն 2016 թվականին Թուրքիայում տեղ ունեցած հեղաշրջման կազմակերպիչներն են։ Ուստի Թուրքիայի եւ ՆԱՏՕ-ի միջև կան բազմաթիվ տարաձայնություններ, իսկ ՆԱՏՕ-ի ընդլայնումը վնասում է Թուրքիայի շահերին, քանի որ ընդլայնվելով Ռուսաստանի շրջափակելու պատրվակով արևելյան միջերկրականով Սիրիայով եւ այլ երկրներով ԱՄՆ-ն փաստաթիվ շրջափակում է նաեւ Թուրքիային։ Համաշխարհային իմաստով ՆԱՏՕ-ն նման ծրագրեր է մշակում Եվրասիական գրեթե բոլոր պետությունների դեմ՝ Թուրքիայի, Ռուսաստանի, Իրանի, Չինաստանի, տարածաշրջանի բոլոր այս մեծ երկրների դարավոր ավանդույթներով և հզոր տնտեսության պետությունների դեմ։ Այս երկրները խոչընդոտ են հանդիսանում այս տարածաշրջանում ԱՄՆ ազդեցության տարածման համար և Վաշինգտոնը ցանկանում է վերացնել խոչընդոտները։ Այս առումով Անկարան, Մոսկվան, Թեհրանը, Բաքուն և Պեկինը պետք է համագործակցեն միմյանց հետ իրենց ազգային շահերն ապահովելու համար, ամփոփել է Թուրք քաղաքագետը։ Էրդողանի վախերը Թուրքիան գործադրում է իր բոլոր ջանքերը, Armblog Info.com գրում է։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, ըստ Թուրք քաղաքագետ Անկարայի համալսարանի պրոֆեսոր Թոգրուլ Իսմայելի, Թուրքիայի համար ամենագլխավորը նոր պատերազմեր թույլ չտալն է։ Առաջին հայացքից կարող է թվալ, որ Թուրքիայի նախագահի նման տեսակետը ինչ-որ կերպ աջակցում է Ռուսաստանին, բայց պետք է նշել, որ այն փուլում, երբ Ռուսաստանը պատերազմ է մղում Ուկրաինայի դեմ, վերջինիս մեղադրելով ՆԱՏՕ-ի անդամ դառնալու ցգտման մեջ եւ հայտարարում, որ Շվեդիայի եւ Ֆինլանդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին կարմիր գիծ է, այս պարագայում չի կարելի չընդունել եւ հաշվի առնել այն փաստը, որ այդ երկրների մուտքը հյուսիսատլանտյան դաշինք շատ լրջորեն կբորբոքվի ՆԱՏՕ-ի եւ Ռուսաստանի միջև իրավիճակը։ Թուրքիան այս ամենը հաշվի առնում, չէ՞ որ այդ ամենը ուղիղ կազդի նաեւ Թուրքիայի վրա, ասել է քաղաքագետը։ Նրա խոսքով ի տարբերություն եվրոպական մյուս պետությունների Թուրքիան լրջորեն տուժում է այդ ռազմական գործողություններից։ Դրանք խաթարում են Թուրքիայի տնտեսական կապերը, պատերազմ ուղղակիորեն ազդում է Թուրքիայի տնտեսության եւ նրա ռազմական ներուժի վրա։ Շվեդիայի եւ Ֆինլանդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին ամենայն հավանականությամբ կսկսի ռազմական գործողությունների նոր փուլ ՆԱՏՕ-ի եւ Ռուսաստանի միջև։ Իսկ Թուրքիայի համար որպես միջտոր կարևոր է հնարավորինս շուտ դադարեցնել ռազմական գործողությունները, նպաստել հակամարտության խաղաղ կարգավորմանը։ Դրա համար Թուրքիան գործադրում է իր բոլոր ջանքերը, ինչ որ պահի Անկարայի նույնիսկ գրեթե հաջողվեց կողմերի միջև փոխմբռնման կամուրջ հաստատել։ Սակայն արևմտյան երկրների միջամտությունը դարձյալ հանգեցրեց հակամարտության հերթական բռնկմանը, նշել է քաղաքագետը։ ՆԱՏՕ-ն եւ ԱՄՆ-ն մեծ ծրագրեր են կազմել ընդդեմ Թուրքիայի։ Էրդողանը շտապում է լինելու է հետեւյալը, Թուրք քաղաքագետ Սլիմ Կետեմը գրում է։ Թուրք քաղաքագետ Ստամբուլի համալսարանի պրոֆեսոր Մեհմեդ Փերիչեկի կարծիքով Թուրքիան ճիշտ է ՆԱՏՕ-ի անդամ է, բայց իրականում այն դարձել է այս կազմակերպության թիրախը։ Ըստ վելուցաբանի ՆԱՏՕ-ի երկրները առաջին հերթին ԱՄՆ-ն աջակցում են Սիրիայում քուրդ անջատականներին, իսկ արևելյան միջերկրականում ստեղծել են հակաթուրքական բլոկ Ֆրանսիայի եւ Հունաստանի գլխավորությամբ եւ անգամ ռազմածովային զորավարժություններ անցկացնում Թուրքիայի դեմ։ Այդ երկրներն են ԱՄՆ, Ֆրանսիան, Հունաստանը, Հարավային Կիպրոսը։ ՆԱՏՕ-ն եւ ԱՄՆ-ն փաստորեն 2016 թվականին Թուրքիայում տեղ ունեցած հեղաշրջման կազմակերպիչներն են։ Ուստի Թուրքիայի եւ ՆԱՏՕ-ի միջև կան բազմաթիվ տարաձայնություններ, իսկ ՆԱՏՕ-ի ընդլայնումը վնասում է Թուրքիայի շահերին, քանի որ ընդլայնվելով Ռուսաստանի շրջափակելու պատրվակով արևելյան միջերկրականով Սիրիայով եւ այլ երկրներով ԱՄՆ-ն փաստաթիվ շրջափակում է նաեւ Թուրքիային։ Համաշխարհային իմաստով ՆԱՏՕ-ն նման ծրագրեր է մշակում Եվրասիական գրեթե բոլոր պետությունների դեմ՝ Թուրքիայի, Ռուսաստանի, Իրանի, Չինաստանի, տարածաշրջանի բոլոր այս մեծ երկրների դարավոր ավանդույթներով և հզոր տնտեսության պետությունների դեմ։ Այս երկրները խոչընդոտ են հանդիսանում այս տարածաշրջանում ԱՄՆ ազդեցության տարածման համար և Վաշինգտոնը ցանկանում է վերացնել խոչընդոտները։ Այս առումով Անկարան, Մոսկվան, Թեհրանը, Բաքուն և Պեկինը պետք է համագործակցեն միմյանց հետ իրենց ազգային շահերն ապահովելու համար, ամփոփել է Թուրք քաղաքագետը։ Էրդողանի վախերը Թուրքիան գործադրում է իր բոլոր ջանքերը, Armblog Info.com գրում է։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, ըստ Թուրք քաղաքագետ Անկարայի համալսարանի պրոֆեսոր Թոգրուլ Իսմայելի, Թուրքիայի համար ամենագլխավորը նոր պատերազմներ թույլ չտալն է։ Առաջին հայացքից կարող է թվալ, որ Թուրքիայի նախագահի նման տեսակետը ինչ-որ կերպ աջակցում է Ռուսաստանին, բայց պետք է նշել, որ այն փուլում, երբ Ռուսաստանը պատերազմ է մղում Ուկրաինայի դեմ, վերջինիս մեղադրելով ՆԱՏՕ-ի անդամ դառնալու ցգտման մեջ և հայտարարում, որ Շվեդիայի և Ֆինլանդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին կարմիր գիծ է, այս պարագայում չի կարելի
կարելի չընդունել եւ հաշվի առնել այն փաստը, որ այդ երկրների մուտքը հյուսիսատլանտյան դաշին շատ լրջորեն կբորբոքվի ՆԱՏՕ-ի եւ Ռուսաստանի միջև իրավիճակը։ Թուրքիան այս ամենը հաշվի առնում, չէ՞ որ այդ ամենը ուղիղ կազդի նաեւ Թուրքիայի վրա, ասել է քաղաքագետը։ Նրա խոսքով ի տարբերություն եվրոպական մյուս պետությունների Թուրքիան լրջորեն տուժում է այդ ռազմական գործողություններից։ Դրանք խաթարում են Թուրքիայի տնտեսական կապերը, պատերազմ ուղղակիորեն ազդում է Թուրքիայի տնտեսության եւ նրա ռազմական ներուժի վրա։ Շվեդիայի եւ Ֆինլանդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին ամենայն հավանականությամբ կսկսի ռազմական գործողությունների նոր փուլ ՆԱՏՕ-ի եւ Ռուսաստանի միջև։ Իսկ Թուրքիայի համար որպես միջտորք կարևոր է հնարավորինս շուտ դադարեցնել ռազմական գործողությունները, նպաստել հակամարտության խաղաղ կարգավորմանը։ Դրա համար Թուրքիան գործադրում է իր բոլոր ջանքերը, ինչ որ պահի Անկարայի նույնիսկ գրեթե հաջողվեց կողմերի միջև փոխմբռնման կամուրջ հաստատել։ Սակայն արևմտյան երկրների միջամտությունը դարձյալ հանգեցրեց հակամարտության հերթական բռնկմանը, նշել է քաղաքագետը։ Ռուսաստանը դրեց Հայաստանի Հանրապետության հարավի օտարման եւ միջանցքի բացման հարցը, լրագիր կետեմը գրում է։ Պուտինի եւ Լավրովի հայտարարությունները վկայում են, որ Մոսկվան անցել է Հայաստանի Հանրապետության հարավի օտարման եւ միջանցքը բացելու իրագործմանը։ Հաբ դիտորդներ ուղարկելու իմաստը ոչ թե եվրոպական դիտորդներին հավասարակշռելն է եւ Հայաստանի Հանրապետության հանդեպ հոգատարություն ցույց տալը, այլ ապագա հնարավոր ռազմական տեղակայումների համար ուսումնասիրությունները եւ հետախուզությունը։ Ռուսաստանը եւ Հաբը ոչ մի անգամ չեն դատապարտել եւ չեն պահանջել Բաքվի զորքերի հերացումը Հայաստանի Հանրապետության տարածքից։ Լավրովը դեռ չի պատասխանել 1 տարի առաջ Իրանի ագնախարարի ուղի հարցին։ Ռուսաստանը կողմ է աշխարհակահաղական սահմանների փոփոխությանը։ Հասկանալի է, թե ինչու Բաքվի գործողությունները ռուսական պլանավորմամբ եւ առաջնորդությամբ են։ Կրեմլի ոչ պաշտոնական խոսնակները եւ Բաքվի նրանց գործընկերները պարզաբանել են խնդիրը։ Հայաստանը կշահի խողովակաշարերի անցկացումից։ Բազմից նշվել է, որ միջանցքը ներկայում ռուսներին պետք է նաեւ Թուրքիայի հետ կոր սխեմաների կառուցման համար, մասնավորապես էներգակիրների տարածման հարցում։ Այսօր Պուտինը հայտարարել է, որ Ռուսաստանը կարող է ստեղծել գազային խոշորագույն հանգույց Թուրքիայում Եվրոպայից գազ մատակարելու համար։ Դեպի Եվրոպա գազատարների վթարման եւ ռուսական գազի հնարավոր գնային առավելակետի սահմանման պարագայում Ռուսաստանը դիտարկում է Թուրքիայի միջոցով իր գազը վաճառելու տարբերակը։ Քանի որ եվրոպական շուկայում կորուստները հնարավոր չէ փոխհատուցել այլ շուկաներում, ռուսական գազը կվաճառվի որպես թուրքական։ Մոսկվան հույս ունի, որ այդպիսով Եվրոպան, որը կանգնած է էներգետիկ լուրջ խնդիրների առաջ, աչք կփակի այդ հանգամանքի վրա։ Այդ դեպքում անհրաժեշտ են նոր հաղորդակցություններ, ինչի համար էլ անհրաժեշտ է միջանցքը։ Եվ ինչպես խոստովանել է նույնիսկ Նիկոլ Փաշինյանը, դրա համար Ռուսաստանին խիստ անհրաժեշտ էր Արցախի եւ Հայաստանի հարավի օտարումը։ Պրահայից հետո էլ Փաշինյանը հայտարարեց, որ Ադրբեջանը համաձայն չէ հաղորդակցությունների բացման հայկական առաջարկին եւ պնդում է միջանցքը։ Ինչ անեմ, չի ստացվում այդպիսի տոնով։ Պուտինի օգնականը հայտարարել է, որ Աստանայում Պուտինը հանդիպելու է Ալիևի հետ։ Միևնույն ժամանակ ռուսական կողմն առաջարկում է Պուտին-Ալիև-Փաշինյան եռակողմ նոր հանդիպում անցկացնել։ Հայ-ադրբեջանական կարգավորմանը ԱՄՆ-ի եւ Եվրամիության ներգրավվածության դեմ ոչ ռետորաբանությունը, չնայած Պուտինի այդ նույն օգնականի խոսքով քննարկվում է նույն ռուսական օրակարգը։ Հայաստանի պատերազմով սպառնալիքները ընդհուպ Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ մակարդակով։ Խրիմի կամուրջի պայթյունի հայկական հետքի թմբկահարումը, ռուսական մեդիա հարթակում հայ ռազմագերիների գնդակահարության տեսանյութերի տարածումը աշուշտ հայության դեմ հիբրիդային պատերազմի ու ճնշման շղթայի օղակներն են ռուսական պլանին համակերպելու համար։ Երևում է, իրենց ագենտուրային իշխանության եւ ընդդիմության ջանքերը բավարար չեն։